Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, բարի երեկո։ Բոլորդ հիշում եք, մեկ տարի առաջ այս օրը մեզ համոզում էին, որ մենք հաղթում ենք պատերազմում։ Այն օրն էին համոզում, երբ արդեն ընկել էր Շուշին, երբ հաջորդ օրը կնքվեց այդ խայտառակ փաստաթուղթը։ Ինչու և ինչպես հանձնվեց Շուշին, ինչու և ինչպես հայկական կողմը մերժեց Ռուսաստանի միջնորդությամբ պատերազմը շատ ավելի վաղ ժամանակահատվածում դադարեցնելը, ինչու և ոնց պատահեց այնպես, որ պատերազմից հետո մեր տղաները ընկան գերության մեջ։ Սիրելի ժողովուրդ, այս և շատ ավելի հարցերի պատասխանները մենք անկասկած ստանալու ենք։ Մենք ստանալու ենք օբյեկտիվ քննության և իհարկե ոչ այս իշխանության օրոք։ Եվ մեղավորները համոզված եղեք պատժվելու են։ Բայց մեծ այսօր խնդիրը վերլուծելը չէ, մեր այսօր ամենակարևոր խնդիրը դադարեցնելն է շարունակական պարտությունը, կանգնեցնելն է շարունակական զիջումները։ Այո, մեզ այսօր պետք է խաղաղություն, բայց մեզ այսօր պետք է արժանապատիվ խաղաղություն, ոչ թե այն կեղծ օրակարգները, որ բերում են այսօր և ուզում են մեզ, որ կեղներեք այդ բառը, պետք է ասեմ, որ կերցնեն մեզ։ Շարունակական զիջումներով մենք արժանապատիվ խաղաղության չենք հանցնի։ Այսօր ներկա իշխանությունը տանում է մեզ կեղծ օրակարգով, իմիտացիա անելով խաղաղություն, իբրև իրանք խաղաղություն են տանում։ Տեսնում ենք այսօր ինչ կատարվեց հերթական անգամ Շուշիում, այսօր զոհվեց մեր հայրենակիցը, որը զինվորական չէր և ձեռքում զենք չկար։ Այս ամենաթողությունը բերելու է մեր ազգի կործանմանը, ինչը որ ուզում են ստանան այս իշխանությունները։ Եվ մենք պետք է դիմադրենք հոգեբանությանը պարտվողական, տրամադրվածության զարգացմանը պարտվողական և քաղաքականությանը, որը վարում այս կառավարությունը։ Հիմա շատ է խոսվում հնարավոր գործընթացի դեմարկացիայի և դեմիլիտարիզացիայի վերաբերյալ, անկասկած այս իշխանությունները այդ գործընթացը իրականացնելու համար ոչ ներուժ ունեն, ոչ հնարավորություն, ոչ է ցանկություն, ոչ է ռեսուրս։ Պարս տրամավարությունը ասում է, որ պետք է ամենասկզբից առաջ քաշել նախապայմաններ մինչ այդ պրոցեսը սկսելը։ Առաջինը մեր տղաների անվերապահ վերադարձը Հայաստան հայրենիք, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից Ադրբեջանի զինուժը դուրս վռնդելու հարցը, մեր ճանապարհները ազատելու ցանկացած խոչընդոտից, և իհարկե այս գործընթացը որևէ առնչություն չպետք է ունենա Արցախյան հարցի կարգավորման հետ։ Ի վերջո, սիրելի հայրենակիցներ, մենք չենք պարտվել թուրք-ադրբեջանական տանդեմին, բանակը չի պարտվել, մեր ազգը չի պարտվել, պարտվել են սրանք։ Սիրելի հայրենակիցներ, այս բոլոր հարցերը չեն կարող չանրադառնալ մեր սոցիալ-տնտեսական վիճակի վրա, որ խոսում են բոլոր հնարավոր անհնարին ամբիոններից, հարթակներից, այս ներկա իշխանությունների մասինա խոսքի արկե, որ բարձրացրեցինք այս ոլորտում աշխատավարձ, այն ոլորտում անելու ենք և այլն, եկեք միակ պարզ վարժություն անենք, հիմա որ մեր քաղաքացին սառնարանը բացում է, շատացել է թե չացել անդեղ մթերքը, ինչով է դա պայմանավորված, գիտեք իմ գործընկերները ասեցին դրա մասին, գնաճ, որի դեմ չեն կարողանում առնել,
Եթե սրանք մնացին, եթե կարող չստանաք։ Մի րոպե։ Հիմա բերել են բյուջե, որտեղ նվազեցրել են բյուջեի պարտքը, դիֆիցիտը 100 միլիարդ դրամով։ Եվ սևը սպիտակով գրված է, թե ինչի հաշվի, ներքի ռեսուրսի, այսինքն ներքի եկամուտների հաշվի։ Դա ինչ նշանակում, գիտեք։ Դա նշանակում է 22 թվականից սկսել է հարկային տերորը, որպեսզի այդ 100 միլիարդը կարողանան բերեն դնեն տեղը, որտեղ բյուջեն նկարչություն է։ Սա խորանալու է ձմեռվա նախաշեմին։ Գազի, նոր գազի անփառունակ, մենք հիշում ենք, հա, անցյալ անգամ անփառունակ բանակցները ինչով վերջացավ, գազի սակագնի թանկացմամբ։ Հիմա նորից են բանակցում, նորի բանակցում ենք, որ նորից թանկանա։ Ջուրը, իդեպ ջուրն է թանկանում է հունվարի 1-ից, այո։ Ի վերջո, սուտ, կեցիկ և պոպուլիզմ։ Եվ օգեգեն 0։ Խոսում են ներդրումների մասին։ Արգելի հայրենակիցներ, ինչ որ մեկը գիտի, որ 1 կոպեկ ներդրում է եղել Հայաստանը։ 0։ Իսկ ով իրա, որ իրան հարգող բիզնեսմենը կամ կազմակերպությունը, ստե մի կոպեկ ներդրում կանի։ Իհարկե ոչ։ Ճիշտ հակառակը, օտար երկրյա կապիտալով աշխատող հիմնարկներին դնում են ճնշման տակ։ Դրանով հեղինակություն են քայքայում մեր երկրի և բիզնեսի առասարակ։ Դրանից հետո սեր ներդրում կլինի։ Այս անլուրջ և անհեռատես Նիկոլի և իրա խմբակի մոտեցումները և քայլերը մեզ տանում են կործանման։ Եվ այո, մենք պետք է դառնանք մեկ բռունցք, և այստեղ փողոցում, և խորհրդարանում։ Որն է այս բոլոր հարցերի պատասխանը։ Պատասխանը միակն է, սիրելի ժողովուրդ, Նիկոլի ու իրա խմբակի հեռացումը։ Այո, մենք սկսում ենք հիմա դիմակայություն։ Մենք դիմադրելու ենք, կրկնեմ, պարտովական հոգեբանությանը։ Մենք դիմադրելու ենք բռնապետության դեմ, ոչ բռնապետությանը։ Մենք դիմադրելու ենք, որպեսի ունենանք և կառուցենք ուժեղ, բարեկեցիկ Հայաստան, որովհետև այ Հայաստանին, այդ Հայաստանին արժանի են մեր երիտասարդությունը, մենք ունենք փայլուր երիտասարդություն, և մեր երեխաները պետք ապրեն այդպիսի Հայաստանում։ Շնորհակալություն։